Մեր հաշվարկներով մոտ 200 միլիոն դրամ եք ծախսել LED վահանակների վրա գովազդային բավականին թանկ տեղերում տեղադրելու համար։ Կխնդրեմ ներկայացնեք որտեղ է ձեզ այդքան ֆինանսական միջոցներ, քանի որ կա պնդում, որ ձեզ ֆինանսավորում է Սերժ Սարգսյանը։ Մեզ Սերժ Սարգսյանը չի ֆինանսավորում, մեզ ֆինանսավորում են շատ տարբեր մարդիկ, մեր տարբեր ընկերներ, մեր սեփական միջոցներն են ներդրված, մեր ընկերների միջոցները մենք Ես կարող եմ ավելացնել։ Իհարկե։ Բոլոր այն անձինք, բոլոր մեր այն քաղաքացիները, ովքեր հաշտ չեն ստեղծված իրականության հետ։ Եվ դրանք մի աղբյուրից միջոցներ չեն, ես ցանկանում եմ նշել, դրանք տարբեր աղբյուրներից միջոցներ են, եւ հետագայում նաեւ կհրապարակվեն այն ֆինանսական հաշվետվություններ, դուք ինքներդ էլ կտեսնեք, որ դրանք տարբեր միջոցներից եկած միջոցներ են, եւ էլ եմ ուզում ցանկանում ուղիղ կրկնել, ուղիղ ասել, որ դրանք մեկ աղբյուրից միջոցներ չեն եւ Սերժ Սարգսյանը չի ֆինանսավորում մեր գործունեությունը։ Իսկ հետընտրական համագործակցություն Դուք ընտրությունների գնում էիք ԱՅԴ-ի հետ միասին։ Հիմա այս մի քանի օր առաջվա այդ ախահարզանից հետո, ասենց պատկերավոր ասեմ, ձեր շանսերը ինչպես եք գնահատում առանց ՀԱՅԿ-ի։ Առանց փոփոխությունների։ Ինչպես եղել են, մենք մեր շանսերը նույն կերպ էլ գնահատում ենք, մենք մեր շանսերում փոփոխություններ չենք տեսնում։ Տրամաբանությունը ո՞րն էր համագործակցության հիմք դնելու։ ՀԱՅԿ-ում կան շատ լավ պրոֆեսիոնալներ, շատ լավ մարդիկ, ովքեր ունեն անցած ճանապարհ, եւ նրանց մեզ հետ լինելը հեչ չէր, վատ չէր լինի հետագայում, որպեսզի այդ մարդիկ ներգրաված լինեն եւ ազգային ժողովում եւ հետագա պրոցեսներում։ Եւ եթե մենք ունենանք հնարավորություն, նրանց կրկին կանենք առաջարկներ, նրանց կրկին սիրով կներգրավենք ինչպես մեր գործունեությանը, այնպես էլ պետական կառավարմանը, եթե այդպիսի հնարավորություն ստանանք։ Եւ մեր երկրում ընդհանրապես պետք է բոլորս ֆիքսենք, որ փոքր երկիր ենք, ունենք իրականում կադրերի պակաս, կադրերի սով, եւ մենք չենք կարող մեզ թույլ տալ շռայլություն կադրերի ընտրության հարցում, մարդկանց այդպիսի ընտրության հարցում։ Մարդիկ, ովքեր ունեն անցած ճանապարհ, պետք է այդ մարդիկ եւ անցած ճանապարհ մաքուր մարդիկ էլ պետք է այդ մարդիկ ստանան իրենց արժանի հնարավորությունները։ Դուք ձեր նախընտրական ծրագրում